Մարդն ու մարդը։ Մարդն է մտել մեր տուն, անունով է նա գարուն, բայց բուք է դրսում, ցուրտ է քամի ու ձյուն։ Մարտ ամիսն է մտել տուն, օրն է փոխվում, արևն է ժպտում, ձյունն է արևից պսպղում սիրուն։ Ինչ գեղեցիկ է, փառք մեր Տեր Աստծուն։ Մարդու սիրտն էլ է նման մարտին, մերթ հրճվում է, մերթ տրտմում թաքուն, մերթ տրտնջում է, բախտից խռովում։ Լալիս է, տանջվում, օրերն անցկացնում։ Կռվում է ինքն իր դեմ, մեղադրում բոլորին։ Չի էլ հասկանում, թե ինքն ինչ է ուզում։ Ժպտում է հենց այնպես, կարճատև ուրախանում, և ունայն այս կյանքում Աստծուն չի փնտրում։ Իսկ հաճախակի լսվող հարցումին այն, թե մարդը գիտի, որ ամիս է գարնան, կասեի համարձակ, իսկ մարդը գիտի մի կարևոր բան, թե ինքը պատկերն է Աստծո, սակայն եթե չի հիշում ու չգիտի այդ մասին, թող կարդա Աստվածաշունչը, այն իր հետ կխոսի։